Նախորդ հաղորդումը նվիրված էր Սահակ Կաթողիկոսի հոգևոր եւ քաղաքական միաբանական գործունեությանը։ Այսօր կպատմենք վերջին արշակունյաց թակավոր Արտաշեսի մասին։ Հայոց արշակունյաց թակավորությունը Արտաշես Արտաշիրի օրոք։ Հայոց Սահակաթողիկոսը գտնվում էր արևմտյան Հայաստանում, երբ նրա մոտ եկան նախարարներից շատերը, Իսկ vicjakը երկրում ծայրաստիճան լարված էր։ Հայաստանը բաժանված էր բյուզանդական կայսրության եւ սասանյան Պարսկաստանի միջեւ։ Հայոց թագավորական իշխանությունը վերացել էր արևմտյան մասում։ Իսկ երկրի կենտրոնական եւ արևելյան մասերում, ուր պահպանվել էր հայոց թագավորությունը, վերջին 7 տարիներից 4-ը անցել էին սասանյան թագաժարանգ Շապուհի անորինական գահակալությամբ իսկ մնացած 3-ը առանց ཐակavorի։ Վաղմիchnadırum Հայաստանում ազգային միասնության խորհրդանიშներն էին հայոց ཐակavorությունը իր գահակալով եւ հայ առաքելական եկեղեցին հայոց քաթողիկոսով։ Օտարտիրապետության հաստատման վտանգի պայմաններում այս երկու խորհրդանიშներից առաջինի բացակայության պիս խիստ կարևոր վեց քաթողիկոսի որպես ազգի հոգևոր եւ քաղաքական կենտրոնացիկ ուժերը միաբանողի նշանակությունը եւ այդ իրավիճակում նախարարների շատերը ներկայացած Սահակ Կաթողիկոսին երկրի ուժերը համախմբելու խնդրանքով Ստովսես Խորինացու Սահակ Կաթողիկոսը վերադարձավ Այրարատ, ժողովեց նախարարերին եւ բոլորի համաձայնությամբ Սմբատը Սպետին եւ Վարդան Զորավարին ուղարկեց Պարսից Վրամ Արքայի մոտ որը մինչ այդ արդեն հաշտության բանակցություններ էր սկսել հայերի հետ։ Հայաստանը բաժանված վիճակում էր, սակայն Ներսես Ճիճրակացու գլխավորածափստամբությունը པարսից արքունիքին ստիպել էր հաշվի նստել հայ նախարարների հետ։ Մինչ այդ Սահակ Կաթողիկոսը իր թոռ Վարդանին ուղարկել էր Բյուզանդիա զորավար Ստրատելադիաստիջանստանալու համար։ Իսկ այնուհետև Պարսկաստան հաշտության համաձայնություն հաստատելու Հայց գահաթափուր էր եւ Սահակաթողիկոսը քայլեր էր ձեռնարկում երկիրը քաղաքական ճգնաժամից դուրս բերելու նպատակով Վարդան Մամիկոնյանին մասնակից դարձնելով հայ բյուզանդական իսկ այնուհետեւ հայ պարսկական բանակցություններին Սահակաթողիկոսը մեծ դեր խղաց իր թորան որպես պետական գործիչ, ձևավորման գործում Պարսի ցարքունիքում գայացած բանակցությունների արդյունքում Վրամշապուհի Որթի Արտաշեսը, որին Վրամը վերանանել էր Արտաշիր, թակավոր է նշանակվում Հայաստանի մեծագույն arevelian մասում։ Մովսես Կորինացին նշում է, որ Վրամ արքան նրան է վստահում Հայաստանը առանց Պարսիք վերակացույի։ Պատմիչների հաղորդումների համաձայն, ծխուր པտկեր էր ներկայացնում արշակունների արխայատող մի վախճանը Հայաստանում։ Հայկян բազմի փրկով բսակված եւ հայոց քաջա մարտա իրուզի սմբակների ծրրնդածող աշխարում առանց մի նետ արցակվելու անգման ճանապարիներ գտնվում արշակունիների արխայա տոհմը այն չմեռավ զիու ཐմքի վրա հայրենաց հողապաշտպանելով եւ ոչ էլ հեռացավ մեծ հայկի թակավորության կյանքից որպես հանքճուղ ազդող փրկով բսակված, բսակված հայ արխայա տոհմերի շարքում Այլն գողնվելով ճղճին պալատական խրդավանքների եւ նախարարական գզվրտոցի մեջ օտարի ճարագուշակ դրթմամբ մարեց ինչպես մի թշվար մումի աղօթ լույս Հայերենի թակավորության լինել չլինելու հարցը ամփառունակ Կերպովիչացվեց պատմության բեմահարթակի կառապներան Իսկ նախարարները պատրվակ բռնեցին երիտասարդ արտաշեսի վարկը շուտապույտ ցանկն ալո վազածվել նրանից եւ նրա հետ միասին այն ամենից ինչ մնացել էր հայ արշակունյաց թակավորությունից եւ ում էին ընտրում դատավոր པարսից արքային որը ինչպես ծրзвиլու էր նրանց հետ վարվելու էր մազդեզականության օրենքներով սեփական անչակհաց կրկերով դրթված սկուտեգի վրա օտար հրեշիներ մտուծվում մի սուրբ երկիր Իսկ միգուցե պատմիչներն են ցaire հեղ ներկայացրել աշակունյաց անկման ընթացքը։ Դառն է ճշմարտությունը, եւ դրանով էլ դառնանում է, է պատմությունը։ Միգուցե ի վերջո այդ դեռնության գիտակցման Ջանապարով գա դարերի չրրង្ած հայոց պետականության նկատմամբ ազգովի պատասխանատվությունը։ Մովսես Կորենացին գրել է, որ վեցամյա գահակալության ընթացքում Արտաշես Արտաշեսի ཐակավուրը թաղվել էր անչափ անառակ ցանկությունների մեջ այն աստիճան, որ բոլոր նախարարները նրանից զսծվեցին Ղազարփարբեցին ասում է որ հայ նախարարները չկարողացան հնդուրժել արտաշես ཐակավուրի զեղ ու մոլեկան վարկը միայն եղիշեն է որ արտաշեսի անգումը բացտրել է որպես սասանյանների վրաց կրոնական անհնդուրժությամբ լեցուն քաղաքականության հետևանք պատմիչը գրել է Երբ Արշակունյաց տոհմը վերացավ հայոց աշխարին տիրեց Սասանի ցեղը, որն իր իշխանությունը վարում էր մոգերի օրենքների համաձայն եւ շատ անգամ մրտնչում էր նրանց հետ, ովքեր չէին ընդունում նույն օրենքները, սկսելով տիրանի Որթի Արշակ թագավորի օրերից, կրվում էր ոչ միշտ վրամշապուհի Որթի հայոց Արտաշես արքայի 6-րդ տարին։ Արտաշիս Թակավորի գահանգեցության խնդրում նախարարները ցանկանում էին իրենց ցորցակից դարձնել Սահակ Կաթողիկոսին մի սուրբ մարտու, որը այդ կանջեր գործադրել թակավորական իշխանությունը վերականգնելու համար։ Բարձև որնա դեմ էր նախարարների չարաղորց մտադրությանը, կանզի օրակարքի հարցեր դարձել հայոց թակավորության լինել չլինել չլինելու խնդիրը։ Արտաշես արտաշիրի բարքից անցախ, որը եթե իրոք այդ պիսին էլ եղել է, պետք է ձևավորված լիներ Պարսից արքունիքում նրա պատանդ եղած ժամանակ։ Մովսես Խորենացին գրել է, որ նախարարները եկան մեծն սահակի մոտ Բողոք բարձրացրին, եւ նրան╚ հravirեցին իրեն զոխնելու, որเปզի արտաշիրի վրա ճարախոսեն Պարսից թակավուրի երաճ, իրենց թակավուրին դեն գցեն եւ պարսիկ բերեն աշխարին կարավարող ինչ էր դա օտարամոլություն թե սեփական ուժերի հանցավոր թերագնահատումից ծնում դառած թերարժեքության բարթույթ ղազարբարբեցին պահպանել են նղրարների հանդիմալության բացված խոսքերը սահակաթողիկոսին այլևս չեն կարող ամբերությամբ տանել թակավորի այսպիսի անորեն և ծիգց գործերը քանի որ լավ են համարում մեռնել քան թե ամենուր տեսնել ու լսել այսպիսի ախտեղությունները Չեն կարող նաև խղճի մտոք հաղորդվել այն մեծ պատվական ու երկնային խորշթին ամեն Ամ օր ան մռունջ տեսնելով այսպիսի բղծագործություն քան զի քեզնից ու կոնախնիած վարթապետությունից գիտենք որ մեղավոր են ոչ միայն գործողները այլև նրանք որ հնդուրժում են արդ նախ դու պարտավոր ես այսպիսի անտանելի աղետը վերացնելու համար գտնել ու մեջտեղից հանել այնպիսի ամբարշտացած թակավորին վորնան հավատիպես բացահայտ ար համարելով ոդնատակ ետալի սրբությունը եւ אנերգիուղ կամագորությամբ գործում է ախտերի անարակություններ։ Սահակ քաթողիկոսի պատස්քան խոսքը նխարարներին ըստ Մովսես Խորենացու խիստը։ Սակայն լեհ հայդին ասելության արժանապատվությամբ ինքս էլ լսել եմ նրա ցավալի ամոթալի երարմունքները, շատ անգամ հնդիմանել եմ բայց նա ուրացել է արդ պետք է մի կարճ ժամանակ տանել այդ մirthութերությունը միինչև մտածենք մի ельք գտնենք հունաց թիոդոսկայի սրի միջոցով բայց ոչ թե անորեններին մտնել ծաղրու հայտարակ լինելու ըստ ղազարբարպեցու սահակբարթեվը շշտը դնում էր համբերությամբ ельքը որոնելու վրա նա ասաց գիտեմ նաև որ սրտի կսկիցով է գասում այդ բաները Եվան հնար է ասել, թե հնարված բաներն կամ սույգ են ձեր պատմածները։ Սակայն, թե այժմ հոգևոր մարտուն արժանի ինչ հնարավորություն գդրությունից ելնելու համար, այն պետք է բոլորը քննեն ու գտնեն։ Մոսես Կորնացին նշել է, որ նախարարները չէին կամենում հետևել Սահակ Կաթողիկոսի խորհրդին, այլ ջանք էին գործադրում նրան իրենց համախորուր դարձնել։ Եվ Սահակ Կաթողիկոսը նրան պատասխանեց քրիստոնեական հավատարմությամբ քավլիցի որ ես իմ մոլորված ոչխարը մտնեմ գայլերին որ ես գիրկս չեռնեմ բեկվածին կամ հիվանդացածին այլ գահաբեր շնեմ նկատիունն նallով པարսի ցարքային սահակաթողիկոսը ասում էր որ եթե հավատացյալ Թագավորի առաջ պետք լիներ գնալ կփութար չեր հապաղի հուսալով թե գլորվածին ոդքի կարելի է կանգնեցնել Սակայն հանձն չեր առնում ազդեզականներին հաննել արտաշես արտաշիրին ավելի մեծ կորցանման համար համաձայն այն խոսքին թե մի մտնիր գազաններին մի անձ որ խստովնում է քեզ որովհետև նادرշմված է ավազանով թե պետան առագե նա پورնիկ է բայց քրիստոնյա է մրմնովապակված է բայց հոգով անհավատ չէ վրկով զեղ է բայց ոչ կրակապաշտ նա թողություն ունի դեպի կանայք, բայց տարերքներին չեր կրպագում։ Եվ ինչպես կարելի այդ իմ ախտավոր ոչխարը փոխել առողջ գազանի հետ, որի հենց առողջությունը մեզ համար պատուհաս է։ Իրավի ոչ թե ամենաթողություն, այլ հավատացիելի համար ապաշխարանքի մղող գտասրդություն։ Աստղազարփեցու նախարերները շարունակում էին համառորեն բնդել Մենք այս վիճակից ոչ մի ելք կամ հնար չենք կարող գտնել, բացի Պարսից ཐակավորին բողոքելուց, որเปզի Արտաշես Արտաշիրին հերացնի ཐակավությունից, որը ժառանգելու արժանի չegrave ինքը։ Դրանից ավել ուրիշ ոչինչ ոչ կարող ենք իմանալ, ոչ կատարել, բայց սաղաճում ենք քեզ։ Այս խորրդի մեջ միゃ բան լինել մեզ հետ, եւ պետք չէ ཐակավոрий այսպիսի ան սրբության եւ բղծության գործերին հաղորդ լինել։ Ղազար փարփեցին գրել է թե ինչպեսի զաներապրումներ ունեցավ Սահակ Կաթողիկոսը, երբ այդ բոլորը լսեց հայ նախարարներից եւ սույգ իմացավ, որ նույն մտքի ու խորրդի մեջ հաստատային Բովանդակ աշխարիաբակները, որոնք ցանկանում էին կաթողիկոսին միջնորդ դարձնել Պարսից Տիրապետության տակ անցնելու իրենց ճար մտքի իրականացմանը։ Հայոց Կաթողիկոսը խորասուզվեց մեծ տրտմության ուն مخիթար սկի մեջ անկախ զորեն արտասվեց եւ շատ օրեր հրաժարվեց պատասխանել նախարարների խոսքին նա մի սենյակի մեջ փակվեց որտեղից միայն ողբի ու հեկեկոցի ձայներ էին լսվում որովհետեւ ինչպես ամփոփել է պատմիչը աստծո այրը սուր փոխուզորությամբ տեսնողաչկով հայոց աշխարի սարգորձանմանականաթեսներ դառնում հայոց աշխարի կաթագրի համար Սահակ քաթողիկոսի հոգևոր ճարաբանկից ծնում դարավ նրա տեսiłքը, որը հայ ազգի հետագա բոլոր սերունդների համար պահպանում է իր ահազանգող խորհուրդը։ Ավարտված Հայոց պատմության եւ յեր հաղորդաշարի Հայոց արշակունյաց թակավորությունը Արտաշեսի օրոք հաղորդումը։ Տեքստը կարդաց Աիդա Ներսիսյանը։ Հաղորդ հաղորդման թեման է Հայոց թակավորական իշխանության անցումը նախարարներին։ Էդվարդ Վիճ հայոց պատմության Էջեր հาวորտաշարի հերթական հาวորդոմը հեղինակ պատմական գիտությունների դոկտոր Էդուարդ Դանելյանը